Ես ուզում էի քեզ պաշտպանել, ու ինձ ոչ մեկի կարծիքը չէր հետաքրքրում։ Ես ուզում էի նանային էլ հեռուպայի հետ։ Սպասի, ոնց մտքովը չէր անցնում։ Իսկ ո՞վ քո երեխան Լևիս չի։ Ինչ եք լսել քույրը եղբայր։ Մաքսն էլ եկ ամբողջ օրը ասում, որ վախենում է։ Ինչի՞ց։ Ինձ կորցնելուց։ Միտքդ պախտոր էր, աշան թուլա։ Դրա համար տեղդ հանգիստ չէիր նստում։ Տղուս հետևից էիր քարշ գալիս, որ նանեին գտնեիր, հա՞։ Եթե ջուլի գլխից մազը պակասել ամուշ։ Մազ չի պակասի։ Բայց դրանից ավել ոչ մի բան չեմ երաշխավորում։ Մազ հաստատ չի պակասի։